Մայիսի 27-ին Արտաշատի քրյական ետախույզները ստացան հավաստի տեղեկություն, որ մղճան գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ կեսօրին գնացել է համագյուղացուտուն, ալկոհոլ օգտագործած վիճակում վիճաբանել տանտերերի հետ, ձերկերով հարվածել ամուսնու դեմքին, պատճառելով մարմնական վնասվածք։ Նաև սպառաննիկներ հնջեցրել նրա եւ կնոջ հասցեին։ Եվ քանի որ սա 44-ամյա տղամարդու առաջին անստապ արկածը չէր, Արտաշատի ոստիկանները ձերնարկեցին միջոցառումներ հնարավորինս արագ նրան հայտնաբերելու ուղղությամբ եկամիս առաջ Նախորդ օպերատիվ տեղեկությունը քրիական հետախույզները ստացել էին ապրիլի 28-ին։ Այս տեղեկության ընտանեկան վճից հետո դարձյալ անստաբ վիճակում տղամարդը գնացել էր իրենց յուղի Մայիսյան փողոց։ Բենզին լցրել տներից մեկի պատիտակ ու հրկիզել։ Բնակիչներին հաջողվել էր գրակ նարակ մարել ու ոչ ոք չէր դուժել։ Նախաձեռնվելեր քրիական վարույթ 44-ամյա տղամարդը ձերբակալվել էր ու տեղափոխվել ձերբակալվածների պահանջարան։ Մայիսի 1-ին նա ներկայացվել էր դատարան, որտեղ էլ նրա նկատմամբ խափանման միջոց 28-ի առարկով Մեղադրյալ Թղամարդը նաև հախտել է տնային կալանքի որոշման պահանջները։ Նրա շարժը հսկող պրոբացիայի ծառայության աշխատակիցներն իհարկե նկատել են տնից նրա հեռանալը, ու քանի որ գտնվել է մոտակայքում, փորձել են նախ կապ հաստատել հետը, սակայն անստաբ թղամարդը բջջային հեռախոսը տաններ թողել։ Իսկ այդ ընթացքում քրեական ետախույզներն արդեն ստացել էին օպերատիվ տեղեկությունը, ինչև է մղճանցի 44-րդ թղամարդը կրկին ձերբակալվել եւ ներկայացվել է մարզային քննչական վարչության։ Այժմ նա ձերբակալված խափանման միջոցի վերաբերյալ նոր որոշման ծանուցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծագա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։